Ռումբազային կլասով նշեմ, որ ինտերնետ դասավանդում է գնում, տեսնենք ինչպիսի մոտեցում ունենք ժառանգականության հետ կապված, այդպիսի վերնագիր կա ու պայմանավորվենք, եթե ժառանգականությամբ են կապված տիպերը, ապա այդտեղ տիպերի վերափոխարկման տեխնոլոգիաները ինչպես են աշխատում։ Եթե ես հիշեմ, նախորդ դասը կոնվերտացիաներ էր կոչվում, կամ տիպերի վերափոխարկում հարաբերությունը պարզ տիպերից, ներդրված տիպերից, հիմա մենք փորձենք, եթե ժառանգականությամբ կապված են կլասները, մենք տիպերի վերափոխարկման ինչպիսի տեխնոլոգիա ունենք եւ առավել եւս, ինչ է հղում բազային կլասով։ Ես կվերցնեմ մի հատ օրինակ, ավելի շուտ այսպես կգնանք առաջ։ Տեսեք, ունենք ենթադրենք կլաս A եւ ինչ որտեղ կլաս B։ Մենք այդպիսի տեխնոլոգիաներ անցել ենք, ես իրավունք ունեմ կլաս A-ն ժառանգել B-ից եւ parza կլաս B-ի բոլոր հնարավորությունները, որոնք public են եւ անցել ենք արդեն protected-ին, այս երկուսը կլաս A-ի անդամները 1 2 3 կարող են օգտվել այս մասից, այս ուրեմն փակ անդամները, ուրեմն private private չեն կարող օգտվել, այսինքն private-ները չեն կարող։ Մենք այսպիսի բան անցել ենք, ժառանգականությունը դա կոդի չկրկնելու տեխնոլոգիան էր, ժառանգականությունը մեզ ասում էր, որ դուք կարող եք այս նշանով ընդունել այս ժառանգականությունը և փորձել աշխատել։ Հիմա եթե ես գրում եմ, ենթադրենք մի այլ գույնով A object հավասար է new A, ինչ է նշանակում սա։ Սա նշանակում է, որ A object-ի անդամները արտաքին աշխարհից, այս բոլոր անդամները, public-ները եւ այլ ոչ մեկը հասանելի են այստեղ։ Սակայն բանից պարզվում է, եթե մենք մտնենք այստեղ եւ շարունակենք ուզում ենք B-ից ստանալ, ապա այստեղ ոչ միայն public-ներ, այլ protected-ները կարող են հասանել լինել A class-ին, որը իր հերթին արդեն հասանելի կտա այս մեթոդներին, եթե նրանք public են գալիս, այս մեթոդները հասանելի են մեզ։ Եստեղ հարց է առաջանում, եթե ես ունեմ A object new A եւ ունեմ B object 2 հավասար է new B, ապա հարց է առաջանում, թե ես օրինակ այս երկու օբյեկտները ինչ կարող եմ միանց նկատմամբ կատարել։ Արդյոք իրավունք ունեմ գրեմ OB-ն վերագրել OB2-ին, կամ ordinate-ն անգլերեն, կամ OB2-ին արդյոք կարող եմ վերագրել OB, վերագրման օպերատոր, կամ կարող ես գրեմ OB2-ին վերագրել OB, ենթադրենք B-տիպի տիպերի վերափոխարկում, չմոռանանք, որ սա տիպերի վերափոխարկում այս նշանը, հիշացնեմ, այս նշանն է հիմա մենք անցնում, տիպերի վերափոխարկում, վերափոխարկում, կոնվերտացիայի ձևերից մեկը։ Այդպիսի խնդիր է առաջանում մեր այսօրվա թեման, բազային հղիչով տեսնենք ինչպես ենք աշխատում եւ արդյոք այս տիպերի վերափոխարկման տեխնոլոգիան մեզ կօգնի, որպեսզի կարողանանք ենթադրենք բազային ցուցիչով, մի այլ գույն վերցնենք դերինը երևի, փորձենք այսպիսի խնդիր դնենք կամ կանանչը, բազային ցուցիչով կարծենք արդյոք կարող ենք դիմել ենթադրենք A-ի օբյեկտին։ Մենք այսպիսի հարցեր հիմա կքննարկենք, կփորձենք պրակտիկորեն, պրակտիկա, այսինքն կոդ գրելով դա համոզվենք ինչպես է կատարվում, եւ առաջ թռնեմ ասեմ, որ այո, բանից պարզվում է, որ մենք բազային ցուցիչով այոն այսօրվա այսպես ասած տարածված կարևոր բառերից մեկն է, որտեղ մենք ուրեմն փոխում ենք սահմանադրություն, ոչ ես վերջերս չեմ ասում եւ փորձեմ այս այոն շարունակել։ Այո, կարելի է, եթե ուզում եք ասենք բազային ցուցիչով իր երեխայի ուրեմն անդամներին դուք դիմել, այո, ես դա կարող եմ կատարել, իսկ հակառակը չի կարելի, ոչը չեմ գրում, ու մենք դա հիմա կապացուցենք, ինչումն է հարց, հակառակը դնենք խաչ։ Շատ լավ,
Հիմա գնանք կոդի տեսակետից նայենք։ Սա տեսական էր, գծագրական էր ավելի շուտ, որպեսզի հասկացնի ինչ է կատարվում։ Փորձեմ անցնել կոդի մասին։ Գրենք ուրեմն class, ենթադրենք A, ինչպես միշտ գրում ենք class B, և ժառանգականությամբ կապենք միմյանց իրենց, գրենք ասենք class, ոնց որ ես ստեղ էի ադրել, եկեք այդպես անենք, լավ, ստեղ B, վերև ներքևի հարց կա, և ստեղ ժառանգականությամբ կապենք իրենց, ինչ ստացվեց, մենք պայմանավորվել ենք, որ այստեղ հանգիստ կարող են գրել A object, հավասարի new A, թե նախորդ դասերն է, շատ չենք այստեղ կենտրոնանա, և կարող ենք հանգիստ գրել B object, հավասարի new B, շատ լավ, երկրորդ open tool չի տալիս, միանշանակ պարզա, որովհետև անունի փոփոխականի անունները չպետք է համընկնեն, և ստեղ հարց է առաջացել, հարց, հաց գրեցի, հաց բերող է նման, ուրեմն հարց է առաջացել, հարցեք մենք այսպիսի վերագրումներ կարող ենք կատարել, այսինքն կարող եմ գրել OB, որը պապան է, բազային ցուցիչ, բազային հղում, բազային օբյեկտ, ոնց ասենք թույլատրելի է, գրել OB 2, պատասխանը հետևյալն է, արդյոք մենք այսպիսի բան կարող ենք գրել, այսինքն մենք իրավունք ունենք բազային ցուցիչին ցուցիչով վերագրել OB 2, այսինքն ներողություն, ես այստեղ բազայինը, քանի որ բեն եմ սարք ստեղծել, ուրեմն բազային 2-ին, հա, մի ոպես, ճիշտ արեցի, սխալ եմ ասում, ան, ասինքն երեխա ցուցիչին արդյոք կարող ենք բազային ցուցիչ վերագրել, բանից պարզվում է, որ սա չի թույլատրվում, մի վարկյան ես իմ լեկցիան նայեմ, ընդեղ ինչպես եմ գրել, հա, ես մեզ մոտ ան է բազային, եկեք տեղերը նորից փոխենք, ներեղություն, ես կարող եմ մի քիչ խառնել, բայց թող նմանվի լեկցիային, ահա, այսպես վերցնենք, սա վատ չի, փոքր սխալ ուղղվեց, ուրեմն օբեն դա պապան է, նույնիսկ էստեղ կարող են գրել A, պապա, որ հիշենք ինչա, ահա, և խնդրեմ, պապան ուղակի, և ես մի անգամ հիշեցնում է, որ ինքը բազային ցուցիչ է, պարզա, որ ես այդպիսի բան կգրեմ հասկանալի լինելու համար, խնդրեմ, ապա, և բանից պարզում է, որ այդպիսինը գալիս է, ոք, Ctrl F-ing, և ստացվեց, որ ես իրավունք ունեմ բազային ցուցիչին վերագրեմ երեխայի ցուցիչ, և ինքը կաշխատի, մենք դեռ կշարունակենք ինչ հնարավորություններ կա, հակառակ եկեք մի հատ փորձենք, ահա, եթե ես OB 2-ին վերագրեմ OB, ապա, ահա, գրենք no, ok, ահա, ինչ է նշանակում սա, ուրեմն եթե ես ուզում եմ, ուրեմն երեխայի ցուցիչին B-ին վերագրել, ենթադրենք պապայի ցուցիչ կամ օբյեկտին վերագրել օբյեկտի, վերագրման օպերատորը թույլ չի տալիս, այսպիսի անցում մեզ մոտ ուրեմն կարող ենք հենց հիմա նշել, և հետաքրքիր ինչում նա, որ նույնիսկ տիպերի վերափոխարկում է, ստեղ կարող է և չոքնի, այսինքն մոտ OB 2-ը յանից ներկայացնում է B տիպի, և եթե ես B եմ դնում, տեսեք, փորձենք հիմա կատարել, թույլ է տալիս, բայց կատարման ժամանակ սխալի միջոցով, այսինքն թարգմանիչը չի զգում, մենք անցնելու ենք exception-ներ, բայց ինքը կոչվում է invalid case exception, այսինքն հղումը կամ case-ը կատարելու սխալ exception, բացառություն ենք մենք համարել, ինչևից է, ինքը թույլ չտվեց, բայց compile-ը, թարգմանիչը սինտաքսիս սխալ չտեսավ, ուրեմն նոա տալիս, ասինքը չի թույլատրվում, նույնիսկ տիպերի վերափոխարկման տեխնոլոգիայի միջոցով, շատ լավ, սա ուրեմն հարցականը համենք թույլատրվեց, ենթադրենք OB 2-ը արդեն մեզ թույլատրում է ինչպես կատարել, և հարցը առաջանում, եթե ես ունեմ էստեղ անդամ, խնդրեմ,
Եկեք public-ով գրենք, որ իրար չնեղացնենք. Void f. Գրեմ papa. Եկեք գծով դնենք, թող չխանգարի մեզ. Ահա. Եվ գրենք այսպես. Ահա, եւ այստեղ գրենք, ենթադրենք public void f. Շատ լավ։ Ես երկու public-ներ ունեմ եւ տեսնենք արդյոք մեր նշած այսպիսի ցուցիչներով աշխատանքը ինչ հնարավորություն է տալիս։ Տեսեք, նո console write-line-ները կարող են գրել, որպեսզի չմոռանանք, որ ուրեմն գրենք f a, ներողություն f a, ահա, եւ ստեղ գրենք console write-line f b։ Երկուսն էլ գոյություն ունեն, եկեք հիմա փորձենք աշխատել բազային ցուցիչով, տեսնենք, այսինքն ես ob կետը տալիս եմ եւ մենք միայն կարող ենք կարդալ բազային ցուցիչը։ Հա, այստեղ գալիս է հետեւյալ տեխնոլոգիան, որ եթե ես օբյեկտ եմ գրում, ինքը event տեսավ, այսինքն ինչ է ստացվում, բազային ցուցիչը ստացել է երեխայի ցուցիչ, օրենքով էս երեխայի ցուցիչը գալիս է այստեղ, որպեսզի կարողանանք աշխատենք, բայց միևնույն է event ես չեմ կարող աշխատացնել, այսինքն մենք f papa-ն կարող ենք աշխատացնել, բայց ես event չեմ կարողանում տեսնել։ Ոչ, ես կարողանամ event տեսնեմ հաջորդ դասը մենք կանցնենք, ես մի քիչ առաջ թռնեմ, ասեմ, որ իրենից ինչ է ներկայացնում, եւ մենք ունենք հղում բազային կլասով, փորձենք այս այն բացատրել, որ միևնույնն է ոչ, այսինքն լեկցիայում ինչա գրած, որ եթե ես բազային ցուցիչով վերագրում եմ երեխայի ցուցիչ, բազային ցուցիչով միայն կարող ես դիմել քո անդամներին, միևնույնը երեխայի անդամներին դու չես կարող դիմել։ Ահա այդպիսի փոքր վերնագիր կա, ես միևնույնն է ոչը ես հիմա ապացուցեցի, գնամ առաջ, այսինքն եթե նորից ցուցադրեմ ob.get եւ ես չեմ տեսնում ցուցակում f-ը, չկա, ես չեմ կարող դա տեսնել։ Շատ լավ, մենք ուրեմն բազային հղիչով չենք կարողանում papa-ին դիմել, եւ ես այստեղ պետք է անպայման ձեզ ցույց տամ իսկապես ինչ տրամաբանական համակարգ է ներառված, որ ինքը թույլ չի տալիս։ Տեսեք, long-ը, եթե հիշում եք, long տիպեր եւ integer-ս համարենք, այսինքն երեխա տիպ ավելի փոքր է, փոքր, սա ավելի մեծ տիպ է, չէ՞, մենք պայմանավորվենք հասակի տեսակետից, papa-ն ավելի հարիքավոր է, ավելի մեծ է, ավելի ուժեղ է, տենց վերցնենք եւ այդ պայմանական միավորները վերցնենք փոքր եւ մեծ։ Նմանատիպ մենք երկու հատ տիպ ներդրված տիպերում անցել ենք, long-ը մեծ տիպեր եւ ինքը ներառում է integer։ Ինչ է նշանակում, եթե ես երկուսով ես հիմա շարունակեմ եւ ունեմ ենթադրենք long a, ունեմ integer b, արժեքները կարեւոր չեն, ապա բնական է, որ a-ին կարելի է վերագրել b։ Մենք անցել ենք, այսինքն մեծը կարող է a-ից ստանալ b, պարզ է, այսինքն շատ լավ է, long-ը իր մեջ ստանում է b, ուրեմն integer-ը ուզում է ստանալ, տիպերի վերափոխարկում աստիպում կատարել, որպեսի կատարվի, ուրեմն ասենք a-ի միացում, ուրիշ գույնով ցույց տամ, ասենք տիպերի վերափոխարկում, ստեղ գրեմ ենթադրենք int b հավասար է a, եւ այսպես մենք բան անցել ենք, այսինքն ես առաջ երկուսը ցույց է տալիս, որ մենք կարող ենք իսկապես նմանացնել այդ երկու համակարգերին, բայց հարցը առաջանում, եթե ես ունեմ object oriented տեխնոլոգիա, ունեմ այդպիսի բան, եւ ինչ է ստացվում, որ եթե ես long-ով արդեն հղում եմ երեխային, ինչու երեխայի մեթոդը չեմ կարողանում աշխատացնել, այսինքն երեխայի այս մեթոդը ինչու չեմ կարող աշխատացնեմ, եթե ես արդեն այս հղումը տարել եմ դրել այստեղ, այսինքն իմ հնարավորությունները տեխնոլոգիան ինչպես է կատարում։ Եկեք բազմությունների տեսությունով ես դա ցուցադրեմ, տեսեք ինչ գույնի դիմենք, երևի կանանչը ված չի, papa-ն հնարավորությունները այս բազմությունն են, երեխայի հնարավորությունները այս այա, ինչու,
Ուրեմն երեխան փոքր է, եթե մենք տարիքային ենք նայում, բայց երեխան ստեղ կունենա եւս մի հատ մեթոդ F2, F3, F4, այս մեթոդները կլինեն, մի այլ գույնով ցուցադրեմ, որ հասկանալ լինի, որոնք պարզա պապան չունի, այսինքն նրա բազային կլասը չունի, եւ հարց առաջանում, եթե հանկարծ թույլ տանք այստեղից այստեղ անցում, նշանակում է երեխայի մի հատ կարևոր բառ եմ գրելու, նա որություն, որություն, ահա, հնարավորության սահմանափակում է գնում, ոչ թե ուրեմն իր տվյալների սահմանափակում թույլատրություն, այլ հնարավորության սահմանափակում, այսինքն եթե սա ստեղ տեղավորվեց, այսպիսի հատում կգնա, եւ կունենանք միայն այսքան հատում, եւ բնական է, որ եթե ես վերադառնամ այս ցուցիչին կամ այս կլասին, B-կլասը, եթե թույլ տալ վերագրել այս վերագրումը գնար, որը ոչ է, թույլ չի տալիս, թույլ չի տալիս այս վերագրումը, այսինքն այս վերագրումը չի թույլ տալիս, չի կարելի տարբերակով, ինչու, որովհետև եթե այդպիսի բան թույլ տար, ապա B-կլասը իր այս ֆունկցիաները չէր կարող կատարել, որոնք ենթադրենք մտնում են բազմության մի այլ տիրույթ, F1, F2, F3, պարզա, եթե ասենք այլ գույնով ցուցադրեմ, չմոռանանք F1-ը, որ ասենք շեշտված լինի ուղակի, F1, F2, F3, ինչ է ստացվում, իմ երեխան, իսկապես կյանքում էլ է այդպես, ձեր ծնողից դուք ստանում եք ժառանգություն, տարբեր, ասենք, հնարավորություններ, տարբեր օբյեկտներ, տուն, մեքենա, հնարավորություններ, պարզա, որ ձեր ծնողինը ձերն է միշտ, գումարած ձեր, ասենք, բջջային հեռախոսը, ձեր անձնականը, որ ասենք ծնողը չունի, ինչևից է, ահա այս բազմությունների տեսության մեխանիզմը մեզ հուշում է, որ եթե կլասների հետ գործ ունեք, ապա կլասների ժամանակ, եթե հանկարծ պայմանավորվել ենք, որ երեխայի ցուցիչը, այս ցուցիչը փոքրանա, ապա ինքը թույլ չի տա, այսինքն եւս մի անգամ կարմիրով նշեմ, սևով նշեմ, թույլ չի տա, ասինքն B-ի օբյեկտը, որտեղ նշեմ, ասինքն B-ի օբյեկտը չի կարող, գրեմ ոչ, ահա տեսեք, թույլ չի տալիս, շարժ ստացվեց, ասեն գնալ A-ի օբյեկտին, տալ A-ի օբյեկտին, այսինքն սա չի թույլ տա, որտեվ այդ դեպքում երեխայի հնարավորությունները կփոքրանան եւ չի կատարի այս հնարավորությունը, այսինքն այս մեթոդները կդուրս կմնան իր տարածքից, դրա համար կամպիլատորը այսա թույլ չի տալիս, մինուս դնենք, որ հասկանանք, հակառակը թույլ է տալիս, բայց կա բայց, և կվերջացնենք այս մասով, ուրեմն հակառակը ինչ է թույլ տալիս, հակառակը թույլ է տալիս, հակառակն ասում է, եթե դու հանկարծ պապայի ցուցիչին վերագրես B, թույլ է տրվում, այսինքն հակառակ խնդիրն ենք լուծում, ես տարածքս հիմա կնշեմ մի այլ տեղում, ուրեմն հակառակ խնդիրը եկեք հենց կարմիրով նշեմ, չի նշանակում, որ դա սխալ է, սա նշեմ, հիմա եթե այս է գնում վերև, ինչ է ստացվում, ստացվում է, որ մեզ մոտ պապայի հնարավորությունները շատացան, շատ լավ է, ինքը քանի որ ունի սակավ անդամներ, ասենք էլի ինքն էլ իր անդամներն ունի, խնդրեմ, իր F5-ը, F6-ը, F7-ը, ինչ է նշանակում, ինքը միևնույն է, իր F5, F6, F7-ը կաշխատացնի, իսկ իմ F1, F2-ը միևնույն է չի աշխատի, ահա, եւ այ մեծ գաղտնիք, այսինքն F1, F2-ը կմնա դուրս, այսինքն եթե ես բազային կլասի ցուցիչը կամ բազային կլասի օբյեկտը մեծացնում եմ, ստեղծում եմ երեխու չափ, միևնույն է, ինքը կարող է աշխատասել իր անձնականները, այս հրա մասին է խոսքը, եւ ինքը չի կարող աշխատասնել երեխայի այս F2, F3-ը, որովհետև միևնույն է, ինքը չի կարող, դու պատկերացնում եք, մեր պապի պապը փորձի հնարավորություն ստանա մեր հնարավորությունը եւ բջայինով զանգի, մեր պապի պապը բացարձակ տեղյակ չի, ինչա բջային, ահա եւ այսպիսի վիրտուալ իմ օրինակը ցույց է տալիս, որ այո, էլի այոն եկեք շեշտենք, նույնիսկ կարմիրացնենք, որ իմանանք, որ մենք մոտակա ժամանակներում այոյի հետևից ենք ընկած, ուրեմն այո, բանից պարզվում է, որ մենք կարող ենք վերագրել պապայի ցուցիչը, ավելի մեծացնել, բայց միևնույնն է, ինքը այս հատվածը, որ արդեն երեխայի հատվածն է,
Միևնույնն է, ինքը չի կարող օգտվել, եթե ինձ դեղին տանք, հասկանալի լինի։ Այս հատվածը միևնույնն է, չի կարող իր երեխայի անդամներից օգտվել։ Ահա այսպիսի մի գեղեցիկ տրամանական կապվածությամբ հնարավորություն, որ եթե մենք կլասները ժառանգականությամբ կապված են, ապա մենք ժառանգականությամբ կապված կլասները տիպերի վերափոխարկում կարող ենք կատարել, ես հիմա ցույց կտամ, բայց բազայինիս թե երեխայից, ապա դա երևա լեկցիայում ինչ է կատարվում։ Պարզա, ուրեմն տիպերի վերափոխարկում կոչվում է այսպիսի անցում, այսինքն եթե ես գրում եմ հաջորդը, ես մի հատ ցույց տամ, object new ben սովորական ձևա, եւ եկեք սրան դնենք implicit հրաման, բեին ենթադրենք, տալիս ենք a, կոչումը ակնհայտ ձև, այսինքն ես ուզում եմ անսարքել կամ explicit ձևա կոչվում, որը որ մենք հասկացանք, որ նույնիսկ եթե ես ձևով ես աշխատեմ, ինքը կաշխատի թե չէ, սա վերջի օրինակը ձեզ ցույց տամ, ուրեմն տեսեք, եթե ես այսքանը մի վարքյան ջնջեմ, ահա, հարցը վերջացրել ենք, սա չկա, երկու օբյեկտներ կա, եւ լեկցիայից վերցնենք, ենթադրենք, ինչ է implicit, պայմանավորվել ենք, implicit իրանից ներկայացնում է, եթե ուղղակի մի անդամը մյուսին թույլ է տալիս վերագրել, այսինքն ես գրեմ a new b, համարենք implicit ձև կամ սովորական ձև, եւ եթե ես տիպերի վերափոխարկումով կատարեմ, ապա ինքը թույլ չի բանը կոչվի explicit, ուրեմն բանը implicit case-ը տա կոչում, այսինքն անուն դրել եմ ես այսնդ ակնհայտ, այսինքն ստիպողական փորձել գնալ։ Եկեք այս օրինակն էլ փորձենք, անցնենք հաջորդ վերնագրին, մի վարքյան, ուրեմն այ գիծ ենթադրենք papa, եկեք գրենք ob3 հավասար է new, ահա, եւ գնանք b, սրա անունը դրենք, տեսեք արդեն լեկցիայում նշած է implicit case տարբերակ, տեսնենք ինքը աշխատում է թե չէ, ահա, շատ լավ աշխատեց, մենք սահմանում ենք տալիս, ուրեմն կոչում է im sit, espes վերցնենք, ավելի շուտ բառ եկեք, ճիշտ ես cast-ով գրեմ, որ ճիշտ դուս գա, implicit cast, անգլերեն բառեր եկեք պաշտպանենք, սա մեզ պետք է գալու, եւ հաջորդը ենթադրենք, շարունակում ենք վերագրման օպերատորները, եւ հիմա փորձում ենք երկրորդ օրինակից վերցնել, այսինքն explicit cast-ն ենք ուզում տեսնենք, b օբյեկտին տալիս ենք a տիպերի վերափոխարկումով, նո գրենք այսպես b օբյեկտ 4 հավասար է new, տեսեք, եւ ի՞նչ է գալիս, b իրավունք b-ն իմաստ չունի ինքը կատարել, բայց տիպերի վերափոխարկում ենք կատարում, տեսեք, ստեղ ուզում եմ գրեմ b, ես իրան ստիպում եմ ինքը b դառնա, եւ ստեղ նշում ենք այս հատվածը, որը որ իմ օբյեկտն է իրանից ներկայացնում, այսինքն այ օբյեկտը գալիս է ob3, ահա, եւ կեստորակետը ստացվում, ինքը explicit տեխնոլոգիան ինչպես է աշխատում, տեսեք, ուրեմն b-ից, տեսեք, սա կոչվում է ակնհայտ, այսինքն ես հենց իսուհիմս հիմա ցանկանում եմ explicit ձևով իրան աշխատացնել, և b-ի միջոցով գնում է b, և օբյեկտ 3, որը papain է, և explicit տեխնոլոգիան այս տարբերակով ինքը թույլ չի տալիս, որովհետև ասում է, որ դուք նույնիսկ իրավունք չունեք վերագրեք։ Պարզա, այսինքն սա հենց explicit ակոչում, մեզ հետագայում ինքը կարող է և պետք գալ մի վարքյան, ահա։ Այ օրինակով ես դա ցույց տվեցի, իրանից ինչ է ներկայացնում, մի վարքյան, սա explicit case-ն է կոչվում, սա implicit case-ն, այսինքն ես տիպերի վերափոխարկումով ստիպեցի ինձ ենթարկվի, մի փոքր ուղում անեմ, նյուն մենք ստեղ եթե վերացնենք, ապա համարենք, որ սա կոչվում է implicit case-ն, այսինքն բազային կլասի ցուցիչով աշխատացնում ենք երեխան, օբյեկտ ենք ստեղծում, իսկ explicit առանց օբյեկտի, առանց new-ի, այսինքն նյուն մենք ջնջեցինք, եւ օբյեկտ 4-ով ես եկա, ուղղակի ես վերևի երկուսը գնունիս կարող եմ ջնջել, որ մեզ չխանգարի, մի վարքյան, ահա, խնդրեմ,
ասել կարող եմ ես չխանգարել եւ ես կարող եմ հենց հիմա տեսնել, որ ինքը այսպես աշխատում է։ Այս մասը մենք վերջացրեցինք, հիմա կանցնենք մի տեխնոլոգիայի կամ գործողության, որը կոչվի արդյոք բազային ցուցիչով կարող եմ աշխատացնել մեր ISF անդամը, որտեղ եթե ես հիմա բազային ցուցիչ ունեմ եւ գրում եմ OB3 կետ, պայմանավորվենք, որ պապանը աշխատում, բացարձակ F-ը չի աշխատում, եւ հաջորդ վերնագիրը վիրտուալ ֆունկցիաները կամ վիրտուալ մեթոդները մեզ կապացուցեն, որ մենք բազային ցուցիչով նաեւ կարող ենք աշխատացնել ըրեմը երեխայի կամ կարճ ասած delivery-ը կոչում, այսինքն երեխայի անդամ, այսինքն էս F-ն ենք մենք ուզում աշխատացնել։ Սպասենք հաջորդ վիրտուալ ֆունկցիաների կամ վիրտուալ մեթոդների դասին։